Ո՞վ է ասել Գառնիկին Ստայանչիկ։ Գյոմարձյան։ Գյոմարձյան նո՞վ է։ Ես եմ։ Ո՞վ է, բայց ի՞նչ եք ասել Ստայանչիկ։ Չի ասել։ Ես կարամ պարզաբանեմ, ուրեմն մեքենան, բարեկային մեքենան ասում է, հոպ, հոպ, լավ, ասում դուք պատկանում կարող ես Ստայանչիկ եք։ Չեմ ասել կոնկրետ Ստայանչիկ, ասում եմ կարող ա։ Ես իրականում։ Լավ, հանգիստ։